Բարևձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրն կարել ենք Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության ուրոլոգիայի գծով խորհրդատու Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգիական կլինիկայի ղեկավար Արթուր Գրաբսկին։ Բարևձեզ, պարոն Գրաբսկի, շնորհակալ ենք ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրն կալվելու համար։ Դոկտոր, խոսենք նախ միզասեռական բորբոքումների մասին, ինչպես են դրանք առաջանում և ինչպես կանխարգելեր, հա, որոնք են առաջին, այսպես ասած, ազդանշանները, որ ունենք այդտեղ խնդիր։ Շնորհակալություն, նախ եւ առաջ կուզեի սկզբանե շնորհակալություն հայտնել, որ ձեր գործունեության մեջ ժամանակ եք տրամադրել եւ հաղորդում եք կազմակերպում բժիշկների հետ, որտեղ բնակչությունը պետք է իմանա միգուցե այն մասով, ինչքանով իրենց հասանելի է, բոլոր ոլորտի մասնագետների եւ բժշկության մասերի ինչ պրոբլեմներ են լուծում, ինչ ելքեր կան, ժամանակակից մոտեցումը, որպեսզի ավելի ակտիվ դիմեն ժամանակին, բուժվեն եւ հարցը լուծվի սկզբից։ Էլ չեմ ուզում ասել պրոֆիլակտիկ բժշկության մասին, որ ավելի լավը գիտեքին, սովետի ժամանակ էլ կար լոզունգ, որ ավելի լավը պրոֆիլակտիկա անել, քան բուժել։ Այո։ Այսօր շնորհակալ եմ, որ այս տեսակ հաղորդումներ եք կազմակերպում։ Ինչ վերաբերում կոնկրետ ձեր հարցին, միզասեռական համակարգի բորբոքային հիվանդությունները, հիշեցնեմ, որ միզասեռական համակարգը ամբողջ այն օրգաններն են, որոնք ներառում են երիկամից սկսած մինչև միզապարկ, մեզ արտադրող եւ դուրս բերող օրգանները, ինչպես նաեւ, որը բնորոշ է երկու սեռերի ներկայացուցիչներին, այնպես էլ նաեւ տղամարդկանց սեռական համակարգի։ Բորբոքային հիվանդություններ երևի ամենատարածվածն են, եթե վերադառնանք ուրոլոգիայի մեջ, և իրենք առաջի երյակի մեջ են մտնում, այդ երյակը ուրոլոգիական հիվանդությունների, միզասեռական համակարգի բորբոքումներ, քաղցկեղներ և քարերն են։ Այսինքն դա այն հարցով բարձրացրեցիք, ամենահաճախ հանդիպող հիվանդություններից են, և իրենք առաջանում են տարբեր պատճառներից։ Ամենայն հասարակ, որ ասում են, մրսեցի բորբոքվեց, կանաց մոտ հաճախ ասում են ցիստիտ ընկա, չակերտավոր եւ այլն, նա եւս մտնում է այս մասի մեջ, եւ ինքը կարող է լինել ինչպես երիկամի բորբոքում, միզածորաններով ներքև, միզապարկի, եւ ինչպես ասի, տղամարդկանց սեռական օրգանների ամենահաճախ ինչ պոպուլյարը ցանցերում եւ այլն, դա պրոստատիտ կոչված հիվանդությունն է, այսինքն շարունակագեղձի բորբոքում։ Պաճառները տարբեր են, սկսած ինֆեկցիոն, այսինքն հարուցիչ պիտի լինի, եւ նկատում եք օրինակ նաեւ սեռավարակ, հա, դա էլ։ Այո, դա սպეციფიկ, այսինքն իրենք ունեն կոնկրետ հարուցիչ, սկսած սեռավարակներից մինչեւ տուբերկուլյոզ եւ իր նման հիվանդությունների, եւ ոչ սպეციფიկ, երբ որ բորբոքում առաջանում այն միկրոբից, որը սպეციფიկ չի այդ համակարգի համար, օրինակ եթե վերադառնանք ցիստիտներին, ամենահաճախ պատճառը աղիկային ծուպիկն է, որը կա օրգանիզմի մեջ, հաստաղիկի մեջ, եւ ինքը օրգանիզմը ծանոթ է դրան, բայց իր տեղը չպետք է լինի միզապարկում, կամ այն քանակ պետք է լինի, որ իմուն համակարգը իրեն ճանաչի եւ չթողի բորբոքվի, եւ ինչ-ինչ պատճառներով, մրսելուց, իմունոսուպրեսիայից, կարող ենք ասել պոպուլյար վերջի տարում կովիդից, երբ որ կտրուկ ընկնում է իմունային համակարգի պատասխանը, այդ միկրոբը, որը մարմնի մեջ կա, կարող դարձնել սուր բորբոքային թարախային պրոցեսների պատճառ։ Դոկտոր, իսկ երեխաների շրջանում մենք ունենում ենք նման խնդիրներ և դրանք ինչի հետևանք են։ Իհարկե, բոլոր ունենում են, իհարկե դա ավելի շատ զբաղվում են պեդիատրիկ ոլորտի բժիշկները, բայց երեխաների իրենց սպეციფიկան նրանում է, եթե ծնվեն ինչ-որ միզասեռական համակարգի առատով, օրինակ միզածորանի նեղացում, որից մեզը դժվար դուրս գա, այ իր պատճառը կլինի դա, որտեղ մեզը մնում է օրգանիզմի մեջ ավել քան պիտի լինի, եւ համապատասխան է միկրոբների քանակը, որ պիտի
մեզի հետ դուրս գար, չմնար, ինքը մնում են, բազմանում են ժամ առ ժամ եւ այդ խնդրը կա երեխաներին, որը բնածին պատճառներ հետ կապված լինի։ Դոկտոր, միզասեռական համակարգի բորբոքումները, եթե ժամանակին չկանխենք, հնարավոր է, որ դրանք հետագայում առաջացնեն շականակագեղձի ադենոմա կամ ընդհուպ միջև շականակագեղձի չարորակուռուցք։ Դեք բորբոքային պրոցեսները, եթե զարգացան եւ չբուժվեց, ինքը ունի շատ ավելի ծանր եւ կյանքից սպառնող պրոցես, որ կոչվում է ուրոսեպսիս։ Այսինքն այդ միկրոբները զարգանալով նույն շականագեղձի մեջ, եթե այդ հարցը ձեզ բարձրացնում եք, եւ ի դեպ շականագեղձի բորբոքումը շատ ավելի դժվար է բուժվում, քան օրինակ մեզի հոսք ունեցող օրգաններ, որտեղ ինքը հյուսվածքային օրգան է, պարենխիմատոզ, եւ մեջի բորբոքումը շատ երկար կարող է մնալ մեջը նույնիսկ քնած վիճակում։ Եվ եթե զարգացավ, դարձավ աբսեսներ, ինքը կարող է վերել մահվան, որտեվ զարգանում է ուրոսեպսիս։ Իսկ առհասարակ շականակագեղձի հետ ադենոման բուժվող է, թե ոչ, որովհետև շատ հաճախ մենք լսում ենք, որ հիվանդներից, հա, քաղաքացիներից, որ գնացի տարբեր դեղեր նշանակեցին, իբր բուժեցին, բայց իրականում խնդիրը մնաց, հա։ Ուզում եմ նաև մեր հեռուստադիտողների համար այդ հարցին եւս մի փոքր առաջադառնանք։ Ինչպես ասի, պոպուլյար հարց եք բարձրացնում, որտեվ երբ որ երիտասարդ տղամարդուն ասում են պրոստատիտ, եւ ինքը գնաց բացեց ինտերնետը կարդաց, ինչը դա այն մասը, որը մի քիչ էլ ինքն իրեն ներշնչող, արդեն դողացող ծնկերով հասնում է ինչ-որ մի բժշկի, որ իրեն փրկեն, որտեվ այն ինչ-որ կարդաց ինքը, իրական կողը չկա էլ, բայց սարսափելի բաներ է գրած, նույնիսկ կարող է սկսեն ինքնաբուժություն եւ այն, որտեղ պետք չի։ Բայց ոնց սկզբի մասը, որ հարցի տվեցիք, որ բորբոքումից զարգանան, ինքը ամեն հիվանդությունը իր զարգացումը ունի եւ ընթացքը, եւ այստեղ հիշեցի իմ գոլեգաներից մեկի խոսքը, որ ասում է, դե որ գլոբալ խոսանք, բոլոր հիվանդությունները նրա համար է, որ այդ մարդը մահանա։ Չէ՞, ասենք հիվանդություն չի եղել, որ ինքը ապրի բուժվի, ինքը նրա համար այդ մարդը վերջը զարգանա մահանա։ Բայց բարեբախտաբար մարդու օրգանիզմը այնպես ինքնավերականգնող բան ունի, հատկություններ, որ միայն ծանր հիվանդությունների դեպքում ինքը չի կարողանում պայքարել եւ որոշ դեպքերում պետք է բժիշկները ասնեն օգնության դեղերով, որոշ դեպքերում դանակով կտրեն, հանեն եւ այլն, ինչ վերաբերում չարորակուռուցքներին։ Բայց իհարկե բուժումը կա եւ մինչեւ բուժումը, գիտեք, ամենակարևորը դիագնոստիկան, այսինքն սկզբից պետք է դնել ճիշտ դիագնոզ։ Կա թե չէ, այսինքն այդ պրոստատիտ ունի իր տարբեր տեսակները եւ ինքը անընդհատ էվալյուացիա է ապրել բանի հետ, բժշկության, գիտության զարգացման հետ, որտեւ եղել է սուր պրոստատիտ, քրոնիկ պրոստատիտ, ուտո կարող լինել աբակտերիալ, բակտերիալ, սպեցիֆիկ, այսինքն ճիշտ դիագնոզը պիտի դնել, եւ ինֆեկցիոն հիվանդությունները մի պլյուս ունեն, եթե դա կարելի ասել, թերապևտիկ այդ հիվանդությունների շարքին ինքը այն մի քանիսից մեկն է, որ երբ որ իրենց մոտ կա հարուցիչ եւ ի դեմը դեղ կա, այսինքն դու կարող ես գտնել պատճառը եւ բուժել, ինչը չի կարող անել, ասենք, այլ, որը ինֆեկցիոն չի, այլ ինչ որ քրոնիկ ընթացքով հիվանդություն, որտեղ կարող ես միայն ձգել, բարելավել եւ ինչպես ասում են քաղցկեղի ժամանակ, այդ մարդը կարող է հիվանդանա քաղցկեղ ունենալով, բայց ոչ քաղցկեղից։ Հա, օրինակ պրոստատի քաղցկեղին եթե վերադառնանք, 80-ից տղա մարդկանց, որոնք մահացել են այլ պատճառներով եւ հերձումը ստուգել են, մոտ 20-25% մոտ շականագեղձի քաղցկեղ եղել է, բայց այդ մարդը դրանից չի մահացել։ Ինքը ով մահացել է սրտային հիվանդությունից, ինչ որ ուղղային կամ արյան շրջանառության, բայց ոչ դրանից, եւ ինքը կարող էր ապրել մինչեւ քաղցկեղի հերթը հասնել, բայց դա կարող տասնյակ տարիներ տևեին։ Ասածս չի նշանակում, որ պետք է բաց թողել եւ չանել, ինքը ունի իր ալգորիթմը ստուգման, այսինքն 50-ից տղամարդը, եթե
իր ցեղի մեջ իր հաշվում են սովորաբար տղամարդկանց գծով, այսինքն իր հոր, հորեղբոր, պապի մոտ եղել են շական գեղձի քաղցկեր, ունի ֆակտոր, իհարկե ունի, բոլոր հիվանդությունները սովորաբար ունեն, բացի տրավմատիկ և ասենք այս կովիդը, հա, վիրուսային, որովհետև եթե չունի այդ չարվորակ կասկած կամ չեն ունեցել, ստուգում ենք սովորաբար մոտավորապես 50 տարեկանից սկսում է այդ PSA տեստը, պրոստատ սպեցիֆիկ անտիգեն կոչվածը, որի մի գործիքներից մեկն է, որ կասկածել այս մարդ ունի, թե չէ կասկած շականգեղձի չարվորակ ուռուցքի. Եթե իր բարեկամների տղամարդկային գծով մոտ եղել են, այդ հիվանդներին սկսում են մի 45 տարեկանից ստուգել, որտեպ պետք է վաղ հայտնաբերել, պետք է հարցը լուծել և սովորաբար եթե ժամանակին շականգեղձի քաղցկեղը բուժվի, այսինքն այդ մարդիկ կարող են ապրեն իրենց կյանքը առանց դրա, որ պրակտիկորեն բուժված։ Առհասարակ, հա, հատկապես մեր հայերիս մոտ կա այսպիսի տարածված տեսակետ, եթե չարորակ ուռուցքի հետ գործ ունենք, առհասարակ ոչ միայն ուրոլոգիական, ուրեմն ավելի ճիշտ է, որ դանակը այսպես չկպնի, վիրահատություն չալվի, որովհետև այդ վիրահատությունից հետո հնարավոր են, հա, այլ խնդիրներ, որոնք ստերության, այո, հիմա ուրոլոգիական հիվանդությունների հետ կապված, հա, դոկտոր, երբ ձեզ դիմում է հիվանդ, պացիենտ, որ ունի չարորակ ուռուցք և առաջին հերթին, երբ որ դուք նրան առաջարկում եք, որ վիրահատական միջամտություն պետք է արվի, ձեզ նման հարց հաստատ տալիս են, չէ, ինչ է լինելու հետո։ Որը մի քանի անգամ։ Եվ ինչ եք պատասխանում դուք, ինչպես եք կարողանում։ Նախ լավ է, որ առիթը կօգտագործենք այդ հարցը ևս բարձրացնելու։ Ամեն օրգանի հիվանդությունը քաղցկեղ ունի իր տարբեր մոտեցումները, օրինակ եթե երիկամի քաղցկեղի ժամանակ, եթե մարդ ունի երկու երիկամ, պրակտիկորեն մենք բիոպսիայի մասին չենք էլ խոսում, պետք չի գալիս, շականգեղձի քաղցկեղի ժամանակ առանց բիոպսիայի դիագնոզ չի դրվում։ Եվ միշտ ասում են, կարող է բիոպսիան ձեռք տան և ինքը ավելի սկսի զարգանալ և այլն, երբ որ մտածեցին հետ են գնում 70-ական, 80-ական թվականներ, երբ որ չկար այս դիագնոստիկայի հնարավորությունները, այս կոմպյուտերային տոմոգրաֆիա, սոնոգրաֆիա նույնիսկ չկար, հասանելի չէր, ես հիշում եմ 70-ականներին, անունը ճապոնական ապարատ էր, ինչ-որ նույնիսկ Երևան քաղաքում մեկ-երկու տեղ կար, որ հիմնականում երկհեղիներն էին գալիս, նային սերը, իրենց երեխաները և այլն, չկար այդ հնարավորությունը վաղ դիագնոզ դնելու։ Եվ սովորաբար, երբ որ սիմպտոմատիկա կար, գանգատներ, դա նշանակում որ այդ ուռուցքը արդեն այդ օրգանիզմ դուրս է եկել, կողքը օրինակ։ Եվ շականգեղձը, այսինքն շականգեղձից դուրս է եկել, սեղմել է միզապարկին, միզակապություն է առաջացել կամ կողքի անոթներին, ոտքերն են այտուցվել, արյունը չկա, կամ ներվերին, սարսափելի ցավ ունեն։ Եվ այդ ժամանակ, երբ որ չկար այդ դիագնոստիկան, կոչվում են կային դիագնոստիկ վիրացումներ կամ էքսպլորատիվ, այսինքն պիտի բացեին նայեն, և եթե բացում էին, եթե հնարավոր չէր դա հանել, այսինքն 4-րդ ստադիայի ուռուցք էր, մենք որ ասում են, բացին փակեցին, լսած կլինեք։ Դա այդ հիվանդը պարզոր մի քանի ամսից կմահանար, որտև ինքը վերջի ստադիայի ուռուցք ուներ։ Եվ դա այդ բացել փակելը կապ չուներ, ժողովրդի մեջ խոսում են, լույս տեսավ, ձեռք տվեցին, արագացավ, բայց դա ընդհանրապես դրա այդ կապ չունի, որտև ինքը այդ մի քանի ամիսն էր մնացել ապրելու, որտև արդեն ուռուցքը այն չափ էր կողքեր աճել, որ այլևս բուժելու չէր։ Հիմա մենք պետք է ի հայտ գալ բացել փակելուց հետո։ Հա, որտեղ իրենք չունեին PSA-ի։ PSA-ս հիշում եմ Հայաստանում սկսել են արել 1996 թվականից հետո։ Այն վաղը մատով էր դիագնոստիկան, մատով էլ կարելի էր շոշափել, որ բավականի արդեն մեծ տարածված էր ուռուցքը։ Իսկ PSA-ը մինչև մի սանտիմանոց հանգույցի ժամանակ արդեն բարձանում է և մենք սկսում ենք մանգալ որտեղ այդ պարշյոր է, թե ուռուցքի մեջ, գեղձի մեջ մի սանտիմանոց ուռուցքը իրեն հանելով այդ մարդը
պրակտիկորեն ազատվում է դուրսից։ Բայց այն ժամանակ ո՞նց պիտի իմանային, որտեղ ինքը չունի սիմպտոմներ, ինքը սիմպտոմ կտար, մինչև կողքը միտեղ չաճեր, իսկ եթե աճել, արդեն դա երրորդ կամ չորրորդ ստադիա է։ Ուզում ասել, դա պատմության հետ եկած վախեր են, որը իրականության չեն համապատասխանում, և դրա համար պրոստատի հարցով եթե խոսանք, շական գեղեցիկ, իր դիագնոստիկան ասեղային բիոպսիան է, որտեղ մեկ-մեկ նաև գալիս են, ասում են, լավ, բժիշկ, կասկածում եք, հանեք միանգամից։ Բայց պրոստատը այն օրգանը չի, որ մենք հանենք միանգամից։ Հաճախ, կարող եմ ասել, կանայք են ամուսնիներին բերում, և ասում են, հանեք, որտեղ իմ արգանդը հանել ենք, բայց արգանդը, եթե կնոջը չի ծնդաբերելու և մեջը ուռուցկային ինչ-որ նույնիսկ կասկածային փոփոխության ցուցում ունենալու դեպքում, օրինակ մեծ միոմը և այլն կարելի հանել, բայց շական գեղձը հանելուց ունի ևս իր ֆունկցիան ոչ միայն վերարտադրման ֆունկցիա կա մեջը, իր մեջ կա մեզը պայելու ֆունկցիա, այսինքն այդ հիվանդը օրը մի քանի անգամ մեզումա, չէ՞, մեզոր չպայեց, պամպերսով պիտի ապրի, իր մեջ կա էրեկցիայի ֆունկցիայի մաս, որ ներվերը չպահպանվեց, այդ մարդը էրեկցիա չի ունենա, այսինքն ինքը առանց խիստ ցուցումի, երբ որ չի ապացած, որ այո մեջը ուռուց կա, որ իր կյանքին սպառնում է, հանել չի լինի։ Կան ուրոլոգիական վիրահատություններ, որոնք Հայաստանում առհասարակ չեն իրականացվում և խնդիր է առաջանում արդեն արտերկիր մեկնելու։ Հաշվի առնելով, որ առհասարակ ասում են, որ Հայաստանում ուրոլոգիան բավականին զարգացած է, և եթե զարգացած է, ուրեմն ենթադրվում է, որ չկա որևէ վիրահատական միջամտություն, բուժում, որը որ չի իրականացվում Հայաստանում, բայց խնդրում եմ նաև որպես մասնակետ այդ հարցին առաջադառնանք։ Շատ ևս զարմանում եմ, շատ ակտուալ հարցեր եք տալիս, չնայած որ նախնական ոչ պայմանավորվություն կա, ոչ էլ չգիտեմ որտեղից եք այդ հարցերը, անկեղծ եմ ասում։ Նախ ասեմ, որ ուրոլոգիան այն մասնագիտություններից է, որը շատ ակտիվ է ընկալում զարգացումները բժշկական գիտության և ընդհանրապես տեխնոլոգիաների։ Թող չթվա, թե ես ուրոլոգ եմ, գովաբանում եմ, բայց իսկապես այդպես է։ Բժշկության մեջ մի քանի, էլի այսօրվա թեմայով ասեմ, հեղափոխական բաներ են եղել այս հարյուրամյակների մեջ, որից մեկի օրինակ կբերեմ, որ շատ ընկալի լինի, դա հեռար քարափշրման մեթոդը։ Ժողովրդի ասած, գնանք քարերը կրակենք, հա, ճակերտավոր, այդպես ասեմ։ Այդ մեթոդը 1980 թվից է ներդրվել ընդհանրապես բժշկության մեջ աշխարհի Գերմանիայում։ Եվ ինքը ինչի է հեղափոխական, որտեղ մինչև այդ բոլոր քարերը, որոնք դուրս չեն եկել, ինչ-որ ինվազիվ մեթոդ պիտի արվեր, պիտի կտրված կարվեր, քարը հանվել, կարվեր, դրենաժներ դրվեր, կատետրեր, հիվանդը մեր կուշապատ լավանար, այդ մեզի հոսքը վերականգնվել և այլն։ Այդ մեթոդից հետո կտրուկ փոխվեց այդ, այսինքն հիվանդը գալիս է, իրեն քարը փշրում են հատուկ սարքով, և մեկ ժամ հետո ինքը տուն է գնում։ Պատկերացնում եք, այդ նարկոզ, վիրահատություն, և քան որ քարը ռեցիդիվ տվող հիվանդություն, այսինքն մարդ կա ու տարին մեկ քար ունենա, բանի, իրեն քանի անգամ կլինի նույն տեղը վիրատել, այսինքն թե սպիերը թողենք մի կողմ, թե այդ օրգանի վնասվածքը, երրորդ, չորրորդ անգամ արդեն պիտի հեռացվի այդ երիկամ, այլևս անելու բան չկա, և կտրուկ հեղափոխական մոտեցում եղավ քարափշրման առումով, և ուզում եմ ասել մեր ժողովրդին, որ Հայաստան այն երկրներից մեկն էր, որը արդեն 1989 թվին առաջի այդ սարքը դրած էր Երևանում քարափշրման, որ ընդամենը աշխարհում 300 հատ սարք կար այդ սարքից, մեկը Երևանում էր դրած, իշնորիվ Սփյուռքահայությանը Գերմանիայից, բարերար այն ժամանակ շատ մեծ գումար արժեր, $1,000,000 ավել 89 թվին սովետական ժամանակ, և այդ կազմակերպվեց, դրվեց, և Հայաստանը այն ռեգիոնալ կենտրոնն էր, որը սովետի ժամանակ Ռաստովի քաղաքից սկսած Թիֆլիս, Բաքու, Երևան, այդ բոլոր տարածաշրջանից, ասում են, որ Հայաստանում քարեր առանց վիրատել կոտրում են, այդ ամբողջ ռեգիոնից գալիս են ստեղ բուժվել։
ամբողջ նույնիսկ բարձրաստիճան չինովնիկներ նույն Բաքվից։ Եվ մինչև 90-ական թվականների վերջը դեռևս Թիֆլիսից նույնիսկ հիվաններ էին գալիս այդ հիշողությամբ, որ հայերը առանց կտրվածք են անում, իրենց կտրվածք առաջացած։ Պատկերացրեք արդեն անկախացած տարբեր պետություն, ես չեմ ասում ջավախքահայության եւ այլն, ես ասում եմ բուն վրացիների մասին, որ դեռևս գալիս էին այստեղ իրենց քարերը բուժելու, որտեղ ինով որ ծանոթ եղել են ժամանակ, ասում են, որ Երևանում այդպես է արվում։ Այսինքն 89 թվականից մեր մոտ այդ տեխնոլոգիան կար եւ արվում էր, դրանից հետո զարգացավ էնդոուրոլոգիան, զուգահեռ իրեն, երբ որ եթե մեծ քարեր են իրենց կարելի է պունկցիայով լայնացնել, երիկամից անել կամ տակից։ Եվ հիմա հիվանդները գալիս են, միշտ ասում են, քարեր ունենք այստեղ, այդ մի հարցով ասում են, որ աշխարհում ինչ որ հայտնի կա քարերի բուժման համար եւ փորձառու բժիշկներ եւ տեխնոլոգիան Հայաստանում ունենք։ Հիմա մյուս հեղափոխականներից մեկը տարբեր ոլորտների իրենց բանն է, բայց ես ասում եմ կտրուկ, այն օրինակը տեսակ ինչպես փոխեց։ Լսած կլինեք ռոբոտիկ վիրաբուժությունը, ռոբոտ Դավինչի, որը թույլ է տալիս դուք կողքի սենյակը նույնիսկ նստած կամ այլ քաղաքում փորձառու բան, եթե կապը ինտերնետ արագություն ունի, կարող վիրատել հիվանդին այլ քաղաքում, նույնիսկ այլ երկրում։ Բայց իրականում նույն հիվանդանոցի մեջ արվում, որտեղ այդ ռիսկի հիմնավորումը չկա, այսինքն պետք չի, որ այդ անենք, բայց հնարավոր է։ Նույնիսկ 13 թվականին, երբ որ ես ժողովի ամերիկյան ուրոլոգիական ասոցիացիայի Սան Դիեգոյում, այն ժամանակ պիկը բանի, գիտեք են Մարսը խոտ կուրիոզիտի, որ պաս իջել էր Մարսի վրա, և սկսել էր անալիզներ վերցրել եւ այլն, եւ մեր կոնգրես զալում ներից մեկում դրած էր իր անիվը։ Եվ ինչ էր դրած, երբ որ ասեն ապակա բժշկությունը ինչ պիտի լինի, որ խոսացին, այդ ռոբոտը արդեն կար եւ այլն, ան մեկ ասաց, որ միգուցե վիրաբույժը կլինի մի փոքր կապսուլայի չափ ռոբոտ, որ հիվանդը կուլ կտա, նա մեջը վիրացում կանի, դուրս կգա։ Բայց խոսքս մարսախոտի մասին ասեմ, որ նույնիսկ այդ ռոբոտով կապի հետ ունենալով կարելի է վիրատել Մարսի վրա։ Միայն ասացին, որ քանի որ սիգնալը պիտի հասնի Մարս, իրենք նկատել են, երբ որ այդ մարսախոտը ինչ որ արգելք է գտնում, օրինակ քար են տեսնում մեր երկրագնդի վրայից, երբ որ արգելակը սեղմում եք, տորմոզը, սիգնալ հասնում է 20 րոպեից, այսինքն 20 րոպեից հետո նոր ընդեղ հասնում է, որ կանգնի, վիրատության ժամանակ եթե տեսակ առնոսություն զաժումը տարակ անելու, 20 րոպե հետո չի լինի, որ բռնեք այդ անոտ, այսինքն այդ դերևս այդ սամանը կա։ Ասած ինչի համարով, այդ ռոբոտը չունենք դերևս Հայաստանում և ուրոլոգիայի մեջ կատարում է բոլոր վիրատությունները, ինչ որ արվում է ուրոլոգիայի մեջ, մոդիֆիկացիաներով, բաց եղանակով, մի մասը էնդոսկոպիկ, բայց ամբողջ սպեկտրը Հայաստանում արվում է։ Ինչ որ մասեր կա կողոչելնի, նա պրոբլեմը ինչ որ մի գործիքի տեսակ չունենալ կամ դեղի, բայց այդպես բան չկա, որ ասենք երբ Հայաստանում չի արվում, պետք է դուրս արվի։ Միակ բանը, որ ռոբոտը չկա, նա էլ ինքնաց թանգարժեք սարք է, բայց պրոբլեմը ոչ թե նրանից, որ մենք պետությունը կամ նույնիսկ մասնավոր կազմակերպված էր առնելը նույնիսկ դա, այդ կամպանիան դեռևս չի անում վաճառք, ես մեր բանի Հայաստան, Վրաստան, Ադրբեջան եւ ՍՆԳ երկրներին բացի Ռուսաստանից, որովհետեւ ինքն ունի տեխնիկական հարցեր, այդ ռոբոտը առակ ինքը չի կարող կանգնել, այսօր հիվանդ կա թե չէ, ինքը պետք է անդադար աշխատի, այսինքն տարին մոտ 250-300 վիրատություն պիտի արվի վրեն, որ ինքը դառնա ռենտաբել եւ իր գործիքների վերանորոգում աշխատանք, այսինքն դրա համար դեռևս օֆիցիալ չկա, որտեղ որ լինի, ինձ թվում է Հայաստանում էլ կլինի, ամենամեծ կամախնենք, հարցը կազմակերպենք, այսինքն բացի տեխնիկական մասից, այսինքն այն ինչ որ ռոբոտով պետք է արվեր, այլ եղանակով Հայաստանում արվում է։ Դ
Դոկտոր, կան վիրահատություններ, որոնք որ իրականացում են բացառապես Իզմիրյան բժշկական կենտրոնում։ Կուզեի ասեի, որ մոնոպոլիաները լավ բան չեն։ Այո։ Երբ որ մոնոպոլիա եղավ, ինչ որ մի ոլորտի, դա նախ պրոգրեսն է կանգնացնելու և կբերի չարաշահումների։ Մենք կան մեծ պատմություն չունենալով ուրալոգիայի բաժանմունքը, որը հիմնել ենք 2005 թվին, բայց ինք հիմնված օրվանից առաջատար եղել։ Չնայած ունեցել ենք տրադիցիոն, կարելի ասել արդեն շուտով 100-ամյակ կամ ունեցող կլինիկաներ կան, մեծ ուրալոգիական, մեր բաժինը ընդունելով այդ ոճը ժամանակակից եւ այլն, եւ չեմ կարող չնշել, որ առաջի այդ բաժնի բացման մեջ մեր նախագծին, պրոյեկտին, անհրաժեշտությանը, որ ինչից պետք է սկսել, մայրաթորը շատ ակտիվ և ճիշտ արձագանքեց իր ստրատեգիայի մեջ, և այն սարքերը, ինչ որ պետք էր ձեռք բերվեց և տեղադրվեց, և մենք կտրուկ սկսեցինք զարգանալ, և հիմա ճանաչելի ենք ամբողջ Հայաստանի և տարածաշրջանի մեջ, և մի քանի ոլորտի, այսինքն այդ ներդրել ենք, քարապշրումը արվում էր, ասեցի 89 թվականից Հայաստանից, բայց առաջի անգամ առանց նարկոզի, առանց ավազրկման քարապշրումը արվել Իզմիրյանում արվել, հետո ներդրվել է լազերային էնդոսկոպիկ սարքը էլի Իզմիրյանում, հետո պրոստատի լազերային վիրահատությունները էլի Իզմիրյանում, և այդպես մեզանից հետո մի տարի, երկու տարի հետո մյուս կլինիկաներն են ձեռք բերել այդպես զարգանալով, բայց կարող ասել, որ այդպես տարածվել է, չգիտեմ, միգուցե գովազդ եղել, որ այս տեխնիկան հասանելի է, տեխնոլոգիան եւ այլն, այդ զարգացրել ենք, սովորացել ենք, մեր մոտ սովորած բժիշկներ աշխատում են այլ կենտրոններում, անում են եւ այդ վիրահատությունները եւ քարապշրումները առաջատար եղել ենք, և այդ լազերային վիրահատություններ և այլը ներդրումը արվել է Իզմիրյանում, ինչի մեծ դեր ունի մեր ընկեր բարերար ուսուցիչ Կարո Դերցակյանը Կալիֆորնիայից, որտեղ թե քարի լազերը, թե պրոստատի լազերները տարբեր տեսակ, իր անձամբ, իր մասնակցությամբ, իր ընկերների, իր ծանոթների շնորհիվ հայտնվել են Հայաստանում, այսինքն այդ մարդը, ինչպես մեր բաժնի ժողովուրդը ասում են, ուրոլոգիայի քավորն է Հայաստանում, զարգացրել է, և ինքը օրինակ է, ինչպես մեկ մարդ մի երկրում կարողացել է փոխել ընթացքը, այսինքն կտրուկ ստանդարտ հանել ենք, ինչ Ամերիկայում անում են, այս ուրոլոգիան անում է Հայաստանում մեծ մաս կլինիկաներում։ Դոկտոր, դուք ձեր զրույցի սկզբում նշեցիք անդրադարձանք COVID-ին, բնականաբար COVID-ը այն հիվանդության վարակի տեսակն է, որը ախտահարում է գրեթե բոլոր օրգան համակարգերը, և հարցն այն է, թե երբ այդ ախտահարման ազդանշանը ի հայտ կգա, հա։ Ընտրում եմ նաև անդրադառնանք, թե ինչ հետևանքներ է թողնում COVID-19-ը ուրոլոգիական հիվանդությունների, շականակագեղձի և այլ, այսպես, միզասեռական օրգանների վրա։ Այո, շատ ակտուալ հարց է, և սկզբից գիտեք, իր պիկը նրա մեջ էր, որ թոքաբոր բերեր առաջացնում, և այո, իսկապես դա կլինիկորեն արտահայտվող ամենավառ նշաններից է, բայց քանի որ վիրուսը ունի սիստեմային ազդեցություն, և ախտարում է բոլոր այն էպիթելիալ ստրուկտուրաները, որոնք կան օրգանիզմում, այսինքն սկսած թոքի էպիթելի, կապիլյարների էնդոթելը, որի պատճառով առաջանում են տրոմբեր, և մենք, քանի որ հանդիսանալով ուներ մեր ասոցիացիան, համագործակցելով ամերիկյան, եվրոպական, ռուսական ասոցիացիաներ, այդ կողքի մեր վրացական և այլն, Եվրոպայից հենց առաջի ամսում ստացանք պրոտոկոլներ, թե ինչպես վարվել COVID-ով հիվանդներին, ինչպես, ինչ ուրալոգիական պրոբլեմներ կան, և ինչ անել պլանային հիվանդների հետ, օրինակ մենք շատ արագ թարգմանեցինք, այդ անգլերենը տարածեցինք հայկական ուրոլոգների, Հայաստանի ուրոլոգների մեջ, որտեղ կար պլանային հիվանդություններ, օրինակ մարտի, ապրիլի մեջ, որոնք շտապ չէին, պետք էր հետացկել 3-ից 6 ամսով, նույնիսկ չարվորակ ուռուցքներով,
եթե նոր ստադիաներ են, որտեղ վտանգը, որ ինքը կվարակվի այդ հիվանդանոցում կամ այդ թոքաբորբի վտանգը իր նարկոզի ապարատ եւ վարակված լինի, շատ մեծ էր, այսինքն հստակ ինստրուկցիաներ, թե ինչ պիտի արվի։ Այս մասը ուզում եմ ասել մեր ուսուցիչի Իվան Գերասի խոսքերը, որ ինչ է պրոտոկոլների վերաբերյալ միջազգային, որտեղ միշտ ասում էր, որ եւ այս մեր վերջի կռիվների մասով ասեմ, որ առանձին ֆիդայները կամ առանձին ուրոլոգները կարող են լինել շատ հզոր եւ պրոֆեսիոնալ, ու իրենք ասենք անեն իրենց գործը, նաեւ ինչ որ տարած գրավեն գյուղ եւ այլն ֆիդայնական մասը, բայց ասում եմ այն հարցերը, ինչ որ ռեգուլյար բանակը կլուծի թիմային, քաչ ֆիդայնական խմբերը չեն կարող լուծել, տեսակ, այսինքն եթե բանակը ռեգուլյար իր պրոտոկոլով, իր ուստավով չի անում այդ բանը, քաչ խմբերը չեն կարող այդ հարցը լուծել։ Հիմա դա ասում եմ մեզ պրոտոկոլների համար, այսինքն դու կարող ես պրոֆեսիոնալ եւ այլն անես, բայց պրոտոկոլներ կան, որոնք 100 000 հիվանդների վրա են հետազոտված եւ ասած, եթե ընդ գրածա որ սա պիտի արվի, ուրեմն հավանաբար 1-2 հիվանդի կարող չանեք, պրոբլեմ չլինի, բայց մեծ քանակի վրա պրոբլեմ կլինի։ Դրա համար COVID-ի համար այդ պրոտոկոլները ստացանք, որտեղ նշած էր, որ որոշ հիվանդների մոտ ախտարվում է ինչպես թոքինը, երիկամի էպիտելը եւ իրենք ազոտը բարձանում է, մինչև կարող են գնան դիալիզի կամ այդպես էլ չվերականգնվի։ Միզասեռական մեծ քանակ հետահյուսություն կար, որ ախտարվում է ամորձիների էպիթելը եւ իրենց սերմնահեղուկի մեջ այլևս նորմալ սպերմատոզոիդներ չկան։ Ինչը կարող առաջացնել ապակուց։ Այո, այո, կարող առաջացնել, որովհետեւ ամենտեղ կապիլյար կան, ճիշտ է, երիկամի մեջ կապիլյար կան, որտեղից արյունը մաքրվում է ամորձիների մեջ, ամեն օրգանի մեջ, եւ նայած որտեղ ախտարվեց, սիմպտոմները կլինեն այդպես, այնպես որ չկա մի օրգան համակարգ, գիտեք, գլխուղեղն է ախտարվում, աչքերը, նույնպես մեր մասը, այսինքն եւ դեռևս այդ հիվանդությունը մինչեւ վերջի ուսումնասիրված, բարեբախտաբար հիվանդների մեծ մասը, մոտ 95%-ից ավել առողջանում են, բայց հետո ինչ հետևանքներ եւ այլն կլինի, հուսամ չլինի, բայց դեռևս ժամանակը ցույց կտա։ Դրա համար այդ ախտարումը պետք է սпасել ամեն օրգաններից, ոսկորներից սկսած, ամորձիներից վերջացրած։ Դոկտոր, ուզում եմ առադառնանք նաև ձեր անձամբ ձեր մասնագիտական գործունեությանը, եթե օրինակ ունենում եք շատ ծանր հիվանդ եւ պետք է նրան վիրահատեք, յուրաքանչյուրս ունենք մի ինչ-որ ներքին, այսպես նշանաբան, որին որ առաջնորդվում ենք այդ ծանր դրության ժամանակ, հա, ո՞րն է ձեր նշանաբանը։ Երբ սեղանին դրված է շատ ծանր, առաջինը, որ մի վնասիր, այսինքն մի նավրիդի, դա վերաբերում է այն հիվանդություններին, որոնք ոչ ճարվարագոռուցք են եւ հնարություն ունեն ոչ կոպիտ գործողություններով, ճարվորակների ժամանակ այլ է։ Միշտ ասում եմ, որ եթե հայտնաբերվել է շուտ, ես թվում է առողջ քայլող իր ուրախ հիվանդ է, բայց իրեն ինքը պիտի ենթարկվի մի գուցե որոշ դեպքերում շատ տրավմատիկ ծանր վիրահատությունների, եւ որից հետո կարող ինչ-որ, օրինակ, միզարտագություն չունենա, եւ փիլիսոփայական հարց կա, թե այս մարդը նորմալ առողջ է, տանենք իրեն դանագիտակ, կցենք եւ այդ տրավման անենք, բայց դա նրա համար ինքը ուռուցքից բրզնի եւ ապրի ավելի երկար։ Բայց ինքը ասել է, ես էս 2 տարին կապրեի, բայց էսպես կապրեի, ինքը մեջը խորը հարց ունի, դրա համար միշտ այդ հարցերը քննարկում են, այսինքն մենք գնալու ենք այդ ռիսկի, եւ ռուսերն ասացված կա մի քիչ ավելի սև հումորպես, այն որ ասում է «Будем лечить или пускай живёт»։ Հասկանում եք, որտեղ ինքը ռիսկ ունի, որ վիրատյան ժամանակ ինչ-որ բարձություն կարող լինել, չէ՞, 5-10% ոչ, օրինակ, ոչ ուրալոգիական բարդություն, օրինակ սրտի ինֆարկտ ստանա,
Եվ հարցը կգար։ Եղել է նման դեպքեր։ Չէ, բարեբախտաբար ոչ։ Եվ վերջի, չեմ ուզում մանգարց աչքով տամ, եւ վերջի 3-4 տարին մահացություն պրակտիկորեն չենք ունեցել, որտեղ խիստ ընտրվում են հիվանդները, խիստ մինիմալ ինվազիվ բուժումներ են արվում, եթե ոչ ծանր ուռուցքային հիվանդներ են, եւ մենեջմենտը այդ իմ ասած պրոտոկոլային, այսինքն ռեկոմենդացիաների եւ քանի որ գիտեք գնալով փորձ ավելանում է բժիշկների եւ միշտ բժիշկը ինքը հասկանում է մի ինչ-որ պրոդուկտ չի, որը ինստիտուտը ավարտեց եւ ինքը կարող աշխատել։ Ամբողջ կյանքն է սովորում, ամեն օր է սովորում, ամեն հիվանդի հետ է սովորում եւ բարձի օր 10-20 տարի աշխատելուց հետո արդյունավետությունը կբարձրանա։ Եվ մի դրա մյուս մասն էլ կա, որ ավելի փորձառու եւ ճանաչված բժիշկները կարող ավելի ծանր վիրահատություններ սկսեն անել եւ ավելի բարդացած դեպքեր, եւ որոնց ելքը այդքան էլ լավ չէ եւ կսկսվի ստատիստիկան կոպիտ ասած, թե մահացություն ավելացավ։ Բայց ինքը ինչպես մարդը իր կյանքը չի կարելի բերել մաթեմատիկական թվերի, որտեղ պիտի նայվի ինչ որակի եւ ինչ է արվել, որտեղ թեթե վիրացյոն եւ ծանրագույն ռեկոնստրուկտիվ նույնը չեն։ Դրա համար այդ հարցը միշտ կա եւ երբեք չի կարելի մի ընդհանրությամբ վերել։ Դոկտոր, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք հետեւյալ հարցի պատասխանը ակնկալելով։ Մենք խոսեցինք ուրոլոգիական հիվանդությունների մասին, դրա հետևանքների մասին։ Ուզում եմ ամփոփենք, թե ինչպես կարող ենք կանխարգել, ինչ եղանակներով կանխարգել, որպիսի չունենանք այ ձեր նշած հիվանդությունները, շականակագեղձի հետ կապված խնդիրներ, ինչ անել։ Դե գիտեք, հիվանդությունները ունեն բազմաֆակտորային խնդիրներ, սկսված ժառանգությունից, սկսված միջավայրից, որտեղ ապրում են, երկրից, այդ ծովի բարձրությունից, բանի, հողի որակից, մեջի աղերի, ջրի որակից, բոլորը դա ֆակտորներ են, արևի ուժեղությունից, եթե խոսանք քարերի մասին, օրինակ, դա մեծ իր ապրելակերպից, սնունդից, բոլորը ունեն իրենց ազդեցությունը։ Հիվանդությունների մի մասը, օրինակ, բորբոքային կամ քարային եւ այլն, իրենք ունեն մի ապացուցված ֆակտոր, որը միշտ աշխատում է, դա մեծ քանակի հեղուկ խմելը։ Այսինքն, գիտեք, եթե հետ գնանք բժշկության մեջ, մարմինը մոտ 70-80% նայած որ ստրուկտուրան ջրից է կազմված։ Եվ հասարակ ստրեսը եթե վերցնենք, ստրեսից ջրի քանակը պակասում է եւ հիվանդությունները, նույն վիրուսը կարող զարգանալ, դրա համար ջուրը պետք է վերականգնել, ինքը հակաստրես է, գիտեք, երեխան որ վախենում է, ջուր չեք տալիս խմել։ Դա 10,000 տարի այդպես է, առանց իմանալու թե ինչ է, բայց իրականում ջուրն է պակասում։ Եվ մեզը լուծելով հեղուկով, այսինքն մենք մի քանի ֆակտոր հարցը լուծում ենք, աղերի քանակը կպակասի, նստված չի դա, եթե միկրոբներ կան, իրենք չեն կարողանա պատերին կպնեն, լուծվելու են, դուրս գան։ Մյուսը բոլոր այդ ծխելը, օրինակ չարվորակ ուռուցքների դեպքում, միզապարկի ուռուցքների հետ ուղիղ կապ ունի, որտեղ այդ դերիվատները ծխի որ գնում են վերջը երիկամով դուրս են գալիս եւ միզապարկի լորձաթաղանթին ազդելով առավել եւս 40 անց մարդկանց, որտեղ մնացորդային մեզ են մեկ-մեկ ունենում, թե կանայք, թե տղամարդիկ։ Այսինքն, եթե օրինակ վերցնենք քացախը, կապենք ձեռքին, կսենք հանենք, բան չի լինի, բայց եթե կապենք, թողենք մի օր, ինքը կարող խոց առաջացնի։ Հիմա եթե մնացորդային մեզի մեջ այդ թույնավոր նյութերը կան, մնացին 1-2 օր, իրենք հաստատ գրգռելու են եւ բջիջների տան ատիպիկ աճ։ Դրա համար երիտասարդների մոտ միշտ ասում եմ, հոգի վրա ազդեցությունն է ուղիղ, 40-45 տարեկանից հետո մարդկանց միզապարկի վրա։ Այդ ֆակտորները, իհարկե, թույնավոր նյութերը, ճառագայթումները բոլոր ազդեցություն ունեն այդ հիվանդությունների վրա եւ ինչ ասեմ, պիտի ջուր շատ խմեն, մաքուր ջուր խմեն, ժամանակին թեկուզ պրոֆիլակտիկ այցելեն իրենց ընդանյական բժշկին, ուրոլոգին, եթե զգում են, որ
ինչ որ հարցեր կան եւ երջանիկ ապրեն, որտեւ վերջը հա, չես կարող ասել կտրուկ ինչ անել, անընդհատ հետազոտվել, հիվանդություններ մանգալ դե խմել, թե ապրել քո կյանքը եւ հարցերը լուծել ըստ դուրս գալու։ Դրա համար պիտի գտնենք միջին ոսկին, որպեսի ոչ այն կողմ, ոչ այն կողմ, բայց նորից եմ կրկնում, պետական առումով էլ պրոֆիլակտիկ բժշկությունը շատ ավելի մատչելի եւ հաճելի է, քան թե հիվանդություններին արդեն հասած բուժել։ Շնորհակալ եմ ձեզ այս հետաքրքիր բովանդակալի ծրույցի համար, դոկտոր։ Ես եմ շնորհակալ այս ուղերձը, որը մեր հուսով եմ բազմաթիվ բնակչությունը կլսի եւ կշարժվի։ Շնորհակալություն։ Իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարումը Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգիական կլինիկայի ղեկավար Արթուր Կրապսկին։